Եվա։ Մենք ունենք անակնկալ, եկել ենք, շնորհավորենք։ Շնորհակալ եմ բոլորիցդ, մի հատ լավ, բարձր, գեղեցիկ ծափեր տանք, ասենք աչքներդ լույս։ Մեր հարսիկի, տատիկ, պապիկի, բարեկամուհու Մանիկի կողմից։ Կարող է սպասում։ Ստե պուճուր ունենք, հե, փոքր դերենիկ ունենք, պիտի շնորհավորենք հենց հիմա։ Եթե պիտի գրկես։ Ապրեք, շնորհակալ եմ շատ, մենք գնում ենք, դուք էլ մնում եք, լավ քեֆ անեք։ Հա, լեզու ես անում արա, ընկերոջը պապայի, դա։ Ծնունդը շնորհավոր լինի։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, հայերու։ Նեղ ցավ էլ։ Դες հիմա նկարելու չէ, այդքան դե։ Այսօր գեղեցիկ օր է, ոչ պակաս գեղեցիկ տեղում, եւ մենք ունենք անակնկալ մեր հարսիկի, տատիկ, պապիկի, բարեկամուհու Մանիկի կողմից։ Եկել ենք, շնորհավորենք, ասենք աչքներդ լույս մեր զույգերին։ Զույգին, ախպեր, զույգին։ Գեղեցիկ փունջ ենք տալիս ու ես Ունենք անակնկալ, որը ասել չէի սպասում։ Կարող է սպասում։ Կողմից։ Ես ուզում եմ խոսափողը փոխանցել հետաքրքիր անձնավորության։ Քեզ մենակ չեմ թողնի, ինչ էլ որ պատահի, միասին ենք մնալու։ Շնորհակալ եմ բոլորիցդ, մի հատ լավ, բարձր, գեղեցիկ ծափեր տան։ Այդ ծափերի ներքո մեր այսօրվա գեղեցիկ զույգը թագավորն ու թագուհին թող գան այ այստեղ, այստեղ։ Ինչ պետք է լինի որտեղ։ Որ են։ Սիրեցի քեզ, լուսավոր Կառլե եւ Եվա։ Կառլեն, ես չգիտեմ դու ինձ ճանաչեցիր թե չէ, բայց ես քեզ հիմա ծաղիկներ եմ տալու։ Տալիս եմ քեզ։ Տալիս եմ քեզ ինչի համար, որովհետև դու պետք է նվիրես Եվային ծաղիկներ, բայց մի րոպե, դες շտապ չէ, մի րոպե, մի րոպե։ Եթե պետք է գրկես։ Տալիս ես, գրկում ես ու պատմում ենք ինչ է կատարվում։ Բարով եք միացել իրար, հայոց գեղեցիկ զույգ։ Սիրունիկ է, արևաշող լույս աղջիկ է։ Ձեզ մաղթանքներ են բերել Եվայի տատիկ պապիկի բարեկամուհու կողմից, Մանիկի կողմից։ Շատ-շատ ուրախացել է, սիրում է ձեզ, բարի բախտ, երջանկություն։ Այսքանը։ Ծափեր, ապրեք, շնորհակալ եմ շատ։ Արևաշող լույս աղջիկ։ Մնում եք, լավ քեֆ անեք։ Տորտ, տորտը չէ։ Շնորհակալություն, ծափարենք մեր ընկերներին, հետաքրքիր Մեր ընկերները, մեր ընկերները գնում են։ Ես Եվայի պապան։ Դավիթը, Դավիթ ջան։ Հաճելի է շատ։ Նմանապես ախպերս։ Աչքդ լույս լինի։ Շնորհակալ եմ ախպերս։ Ես ինչով օգտակարել եմ, բացի այս։ Жасներ հետ քեֆ։ Ասաղ երեք նազորցներ տաղ են։ Լավ է, ինչ է սա։ Հա, ինչ ենք տորթի մոտ։ Հեսա մտ ստե պուճուր ունենք, հե, փոքր դերենիկ ունենք, պիտի մեր ծննդը պիտի շնորհավորենք հենց հիմա։ Մանիկն էլ այս է։ Չէ, չի եկել։ Դե բայց բարև եմ էլի։ Հարգանքներս։ Ինքը չկարողացավ գալ։ Չկարողացավ։ Դրա համար ես եմ եկել։ Ես էլ ուրիշ մարդ չեմ։ Գիտեմ, դու ես էլ ես։ Ես լապսուն եմ։ Հա։ Ներկայացուցիչ եմ էլի։ Կարճամետրաժ։ Ուր է մեր դերենիկը։ Մենք մի չարաճճի բալիկի ծննդյան օր ենք շնորհավորում, իմ ընկերոջ որդու ծննդյան օրն է այսօր, Դերենիկի, ով կրում է իր պապիկի անունը։ Ես էլ շատ սիրում եմ ու հարգում, կգամ, բայց ավելին։ Կարամ ստե մտնեմ։ Բա։ Ասենք թե աղբերս ծնունդը շնորհավոր լինի։ Հա, սրտով ոչ չի, ինչ ես տխրե։ Ծնունդը շնորհավոր լինի։ Դու գիտես ում կողմից ունես անակնկալ։ Հա։ Ես գիտես ում կողմից է։ Պապայդ ընկերոջ, բայց որ ընկերոջ, էլ ասա։ Դերենիկ, հա, լեզու ես անում ընկերոջը պապայդ, հա։ Դե լավ, ոչինչ։ Դե մտ երազանք, գիտես չէ, ինչ ուզես կատարվելու է այսօր բան, պապային կասես կատարվի, է լավ, բայց երազանք պահի նոր փչի։ Ուժեղ։ Դե մտ սես մատով մի փոքր այդ բռաբուսից կեր։ Մատով, մատով, սենց։ Չէ, մաման կծեծի, ախ կանի։ Չէ, բա ինչ։ Դե լավ, վերցրու, սես վերց։ Էս քոնն է, տան պապային։ Հայտ էս։ Վերնի։ Դե ասա հոպարին շնորհակալություն։ Լավ, թող, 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 հեսա շոր, հեսա մամատ վերջ քեզ ծեծելու է։ Շորը կեղտոտելու ենք։ Դուք էլ ապրեք։ Դուք էլ ապրեք իհարկե, խնդրեմ, խնդրեմ։ Դե գնացեք ներս քեֆ արեք, հազիվ խորովածը տալիս են, արդեն բան չմնաց։ Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, հայերը ուժեղ են, սաղ աշխարհով կան։ Ձեզ լավ օր։ Նկարիր ընկերներին։ Հա, դե ձեզ լավ օր, մենք էլ ենք։ Մեր լեզուն հիմա մեր գործն ա, դարերի մեջով եկած մեր Ես մի քիչ պատմեմ այս պատմության մասին։ Ընկերներ, ասեմ ձեզ, որ այս բարեկամությունը այն քիչ բարեկամություններից է, որ բարեկամ լինելով մեկը մյուսին օգնել են և բարեկամական կապերը լավ են պահել։ Սա գեղեցիկ բարեկամության շնորհակալություն արտահայտելու ձև էր, շնորհակալական ժեստ էր մեր տիկին Ցողիկին և պարոն Վարդանին, ովքեր մնացել են բարեկամ և օգնել են։ Ախպերս, գնում եմ ես, գնում եմ։ Всё։